Բարև ձեզ, ողջունում ենք բոլոր նրանց, ովքեր հետևում են մեզ Armenpress լրատվական գործակալության մամուլի կենտրոնում։ Այսօր հյուրընկալել ենք աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության աշխատանքի և զբաղվածության վարչության պետ Ջորա Սարգսյանին։ Բարև ձեզ, պարոն Սարգսյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Մենք այսօր խոսելու ենք աշխատանքային օրենսգրքի լրամշակված նախագծից, որը նախարարությունը դրել է հանրային քննարկման։ Պարոն Սարգսյան, խնդրում եմ ներկայացրեք, թե լրամշակված տարբերակով ինչ փոփոխություններ են կատարվել, ինչ վերանայումներ ունենք։ Շնորհակալ եմ հնարավորության ձեռնման համար։ Նախ ասեմ, որ նախագիծը լրամշակելիս բավականին սերտ համագործակցել ենք ազգային ժողովի, մեր գլխադասային հանձնաժողովի հետ, աշխատանքի սոցիալական հարցերի հանձնաժողովի հետ, և լրամշակման փուլում բավականին ենք նաև իրենց առաջարկներն են ներկայացրել։ Հիմա խոսելով նախագծի վերաբերյալ, այո, բավականին մեծ փոփոխություններ և վերանայումներ են կատարվել այս նախագծով, և փոփոխությունները, առաջարկները մի քանի բլոկների կարելի է բաժանել, փոփոխություններ, որոնք առավել վերաբերել են հենց գործատուներին, փոփոխություններ առավել աշխատողներին և բնականաբար երկու կողմերին։ Խոսելով նախագծի մասին, նախ ասեմ, որ աշխատանքային օրենսգրքում մեր առջև խնդիր էինք դրել և համապատասխանեցնեին գործող կարգավորումները մեր կողմից ստանձնած միջազգային պարտավորություններին, մասնավորապես Եվրոպական սոցիալական խարտիա և կոնվենցիաներ, ինչպես նաև լուծել իրավակիրար պրակտիկայից բխող խնդիրները։ Առանձնացնելով, խոսեմ նախ առաջին հերթին այն փոփոխությունների մասին, խոսեմ, որոնք էլ ավելի քան ժամանակի մեջ տեղավորելու համար մասնավորապես առաջարկել ենք նախագծով հստակ ամրագրվի, թե ինչ ասել է աշխատանքային հարաբերությունների ծագելը։ Այսինքն, այս խնդիրը այն բանից է առաջացել, երբ շատ դեպքերում աշխատանքային պայմանագրերի մի կողմը, այսինքն օրինակի համար աշխատողը, գտնվում է Հայաստան Հանրապետության տարածքից դուրս, և խնդիր է առաջանում հասկանալ, արդյոք Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսդրությունն է տարածվելու իր վրա, և որպեսզի այս հարցի լուծումը տանք, աշխատանքային օրենսգրքով նաև առավել մանրամասը ներկայացվում է, ինչ ասել է հարաբերությունների ծագում։ Երկրորդը, որը կրկին խնդիր էր առաջացնում իրավակիրար պրակտիկայում, աշխատանքի վայրի հետ կապված սահմանումն էր, որը որ բացակայում էր, և մանավանդ այդ խնդիրը առաջանում էր այն պարագայում, երբ որ այնպիսի աշխատանքներ էին կատարվում, որոնք մեկ աշխատանքի վայր որպես այդպիսին չէին ենթադրում, օրինակի համար, չէ՞, առաքիչները, ծրիչները, ովքեր օրվա ընթացքում տարբեր տեղ են լինում և կարելի ասել մեկ հիմնական աշխատանքի վայր չեն ունենում, և իրենց պարագայում խնդիրներ էր առաջանում, օրինակ որոշելու համար, թե արդյոք այդ աշխատանքը իրենց համար գործողում է, թե աշխատանքը, որը իրենք կատարում են իրենց աշխատանքային պայմանագրով որպես այդպիսին։ Իրականորեն վերանայվել է նաև աշխատանքային պայմանագրի բովանդակությունը։ Մենք գիտենք, որ գործող կարգավորմամբ հստակ պահանջ է նախատեսված, թե աշխատանքային պայմանագիրը ինչ բովանդակություն պետք է ունենա։ Սակայն կրկին իրավակիրար պրակտիկան հաշվի առնելով, ինչպես նաև այստեղ նաև մեր կոմիտեի ստանձած միջազգային պարտավորությունները հաշվի առնելով, առաջարկել ենք ևս մի քանի փոփոխություններ, որպեսզի լինի աշխատանքային պայմանագրում։ Մասնավորապես գործող կարգավորումների համաձայն նախատեսված է, որ գործառույթքատանքային կարող է լինել, այսինքն իմպերատիվ պարտադիր պահանջ չէ, որ պայմանագրում լինի գործառույթները։ Այս նախագծով մենք առաջարկում ենք, որպեսզի գործառույթը պարտադիր լինի, ինչու, որովհետև հետագայում նաև երբ որ փոփոխություն կատարվի գործառույթների առումով, համարվի էական պայման, և նաև իրենք զուգահեռ նաև առաջարկում ենք, որպես էական պայման է համարվի, որպեսզի աշխատողը կարողանա նախապես իմանա, որ իր մոտ ավելանորեն օրինակ աշխատանքները, և դրա համար նախապես ինքը ծանուցված լինի տայր համաձայնությունը, իսկ եթե օրինակ համաձայն չէ ավել գործառույթներով աշխատելու, իր համաձայնությունը չլինելու պարագայում գործատուն կարողանա աշխատանքային պայմանագիրը այդ պարագայում օրինակի համար լուծել, այսինքն սա որպես նոր կարգավորում։ Նաև իրավակիրար պրակտիկայում խնդիր էր առաջանում, երբ որ ուսումնասիրում էինք աշխատանքային պայմանագրերը, որոշ դեպքերում պայմանագրում աշխատավարձը նախատեսում էր այսպես ասած կեղտոտ կամ ներառյալ հարկերը, որոշ դեպքերում առանց հարկերի, և սա խնդիր էր առաջացնում այն պարագայում, երբ որ օրինակի համար վերանայվում էր, չէ, եկամտային հարկի դրույքաչափը և այլն։ Նախագծով ուղիղ հստակ ամրագրում ենք, որ աշխատավարձը, որը պետք է ֆիքսվի աշխատանքային պայմանագրում, պետք է լինի ներառյալ հարկերը և մնացած վճարները, որոնք որ կատարվում են աշխատավարձից, այսինքն խաղի կանոնները, որպեսզի լինի միասնական բոլոր աշխատողների համար, և սա նախատեսվում է։ Նաև ինչ նշեցի, որ մենք քանոր համապատասխանեցնում ենք մեր կոմիտեի ստանձած միջազգային պարտավորություններին, պարտավորությունը հանձնառություն է, որպեսզի աշխատանքային պայմանագրում լինի նաև արձակման, լինի նաև արձակման նպաստի վճարման պարագայում այդ չափերի մասով, այսինքն նաև ուղիղ կարգավորումներ, և մենք սա ևս աշխատանքային պայմանագրով որպես այդպիսին լուծումներ են գտել և տալիս ենք այդ կարգավորումները։ Նաև ասացի, որ քանի որ մանավանդ հաշվի առնելով, որ ներկայում չէ, շատ է նաև
աշխատանքներ, որոնք կատարվում են, չէ, աշխատողների հետ, որոնք Հայաստանի Հանրապետությունում չեն գտնվում, կարգավորել ենք նաև այն դեպքերը, թե ինչպես է կնքվելու պայմանագիրը, եթե աշխատողը Հայաստանում չի գտնում, այսինքն եւ լուծում ենք տվել ծագման հետ կապված եւ պայմանագրի կնքման ընթացակարգն ենք եւս սահմանել որպես այդպիսին աշխատանքային օրենսդրությամբ։ Նաև մենք գործող կարգավորումների հետ կապված որոշ խնդիրներ ենք ունենում, երբ որ օրինակի համար կա նախատեսված դեպք որոշակի ժամկետով աշխատանքային պայմանագրի կնքման պարագայում, երբ որ գործատուն 10 օր առաջ չի ցանոցում օրինակի համար աշխատողին, որ լուծվելու աշխատանքային պայմանագիրը, բայց աշխատողն է 10 օր հետո չի գալիս աշխատանքի, սակայն նաև հրամաններ չի լինում աշխատանքային պայմանագրի լուծման, այսինքն ստացվում է անորոշ իրավիճակ, մի կողմից աշխատանքային հարաբերությունները չկան որպես այդպեսին, բայց մյուս կողմից էլ հրամաններ չկա պայմանագրի լուծման։ Եվ մենք այս դեպքերով նախատեսված խնդիրները լուծելու համար աշխատանքային օրենսգրքով նախատեսում ենք, որ նման դեպքերում օրենքի ուժով լուծվի աշխատանքային պայմանագիրը։ Մի կարգավորման մասին եմ ուզում խոսել, որը նախատեսում ենք նախագծով, հետևյալն է. գործող կարգավորումների համաձայն, եթե աշխատողը իր նախաձեռնությամբ ուզում է լուծել աշխատանքային պայմանագիրը, ապա պետք է 30 օր առաջ այդ մասին ծանոցի գործատուին։ Եվ որպեսի հստակեցումներ մտցվի նա կարգավորումներում, մենք ասում ենք, որ եթե աշխատողը այլ ժամկետ է նախատեսում իր աշխատանքային պայմանագրում, աշխատանքային պայմանագրի լուծման, իսկ գործատուն է դեմ, չէ, ապա այս պարագայում եւս կարող է աշխատանքային պայմանագիրը լուծվել աշխատողի նախաձեռնությամբ, ոչ թե կողմերի համաձայնությամբ, այլ աշխատողի նախաձեռնությամբ, այսինքն օրենսգրքի 112-րդ հոդվածով կկարողանա լուծել աշխատանքային պայմանագիրը։ Աշխատանքային պայմանագրում նման բովանդակային փոփոխությունները պարտադիր դարձնելով, մենք ինչ խնդիր ենք լուծում, ինչ հստակեցումներ, ինչ հնարավոր խութերից խուսափելու հնարավորություն ենք տալիս ընդհանուր։ Ինչպես նշեցի, հենց առաջին հերթին լուծում ենք այն խնդիրը, որը գործատու աշխատող հարաբերություններում իրավակ իրար պրակտիկայից է առաջանում, այսինքն ստացվում է մի կողմից կա կարգավորումը, բայց մյուս կողմից օրինակի համար այդ կարգավորման ընթացակարգերը բացակայում են։ Եվ ճիշտ է, մենք այս կարգավորումների մասով տալիս ենք պարզաբանումներ, եւ այնքանով որ դիմում են մեզ կամ մենք կարողանում ենք պարզաբանենք նման դեպքերում, տալիս ենք ընդդիմություն, բայց մի բան է, որ ամեն անգամ իրազեկես, մի բան է, որ դա ուղիղ ամրագրես կարգավորում և կարելի ասել այդ խնդիրն ենք ուզում լուծենք, որպեսզի խաղի կանոնները էլ ավելի հստակ լինի և աշխատողները իրենց իրավունքները իմանան, գործատուները իրենց և իրենց աշխատանքային հարաբերություններում կողմերի միջև հնարավորինս խնդիրները լուծվեն։ Աշխատանքային իրավունքի խախտման տեսանկյունից ամենահաճախ հանդիպող դեպքերից է արձակուրդի ժամկետների խախտումները, չտրամադրումը, ինչ կարգավորումներ, հստակեցումներ կան այս ուղղությամբ։ Շնորհակալ եմ, շատ լավ հարց տվեցիք, որովհետև նախագծով մանրամասն առադարձել ենք այս խնդրին։ Կան իրավիճակներ, եւ մենք ենք բազմիցս հանդիպում, երբ աշխատողները տարիներով չեն օգտվում իրենց ամենամյա արձակուրդից։ Չնայած նրան, որ աշխատանքային օրենսգրքով կա հստակ կարգավորում, որ ամենամյա արձակուրդը կարող է տեղափոխվել առավելագույնը 18 ամիս, այն էլ աշխատողի նախաձեռնությամբ կամ համաձայնությամբ։ Այսինքն մի կողմից ստացվում է, որ օրենսդրությամբ կա կարգավորումներ, բայց մյուս կողմից իրականությունը մի փոքր այլ է։ Եվ մենք նախագծով առաջարկել ենք հետեւյալը, որ այն պարագայում, երբ որ գործատուն 18 ամիս հետո կրկին շարունակի չտրամադրել ամենամյա արձակուրդը, ապա այս պարագայում կիրառվի արդեն տուգանք 0.15%-ի չափով միջին ամսական աշխատավարձից հաշվարկը կատարելով։ Բայց քանի որ մենք պետք է նախագիծը եւ ցանկացած կարգավորում դիտարկենք համաչափության սկզբունքով, մենք նաեւ այս մասով իրավունքներ ենք նախատեսել հավելյալ գործատուների համար։ Մի պարզ պատճառով, որովհետեւ միշտ չէ որ օրինակի համար գործատուի կողմից ամենամյա արձակուրդի չտրամադրելը հենց ուղի գործատուի մեղավորությունն է։ Ճիշտ է, գործատուի պարտավորությունն է, եթե նայենք օրենսգրքի 217 հոդվածը, գործատուի ուղիղ պարտավորությունն է տրամադրելը։ Բայց մյուս կողմից շատ դեպքերում հենց գործատուները չեն տրամադրում, որովհետև օրինակ աշխատողը դիմում չի գրում ամենամյա արձակուրդի գնալու, այսինքն որպեսզի այս խնդիրներ չլինի, մենք նախագծով առաջարկում ենք, որ եթե 18 ամիս շարունակ ամենամյա արձակուրդը տեղափոխելուց հետո 18 ամիս, նկատում եմ, այսինքն գումարային 2.5 տարի, ինչ է սա նշանակում, այսինքն աշխատողը իր 1 տարվա ընթացքում եթե չի գնում արձակուրդ, եւս իրավունք ունի մինչեւ 1.5 տարի տեղափոխելու, բայց 2.5 տարին պետք է լինի ամենաառավելագույնը, եւ եթե 2.5 տարի հետո եւս ամենամյա արձակուրդ գնալու դիմում չի գրում, ապա գործատուն այլևս չի էլ սպասելու իր դիմումին, կարող է միանգամից հրամանով
ուղարկել աշխատողին արձակուրդ։ Այսինքն սրանով լուծվում է երկու կողմից այս խնդիրը։ Մի կողմից ասում ենք, դուք պետք չի որ սպասեք դիմումի, բայց մյուս կողմից էլ իմացեք, եթե չտրամադրեք ամենամեծ արձակուրդը, ապա դուգանք է կիրառվելու։ Սրանով ուղիղ նպատակը հետևյալն է, որպեսզի ապահովի աշխատողի հանգստի իրավունքը։ Սա խոսքը վերաբերում է բացառապես հիմնական աշխատանքային պայմանագիր ունեցող քաղաքացիների։ Սա վերաբերվում է իրավական է պայմանագիրը դարնչվում է։ Իհարկե ոչ, որովհետև աշխատանքային օրենսգիրքը եւ աշխատանքային օրենսդրությունը միայն տարածվում է աշխատողների վրա, իսկ աշխատող ասելով հասկանում ենք աշխատանքային պայմանագրի կողմ, իսկ քաղաքացի իրավական ծառայության պարագայում այնտեղ աշխատողներ չեն, այնտեղ ծառայություն մատուցողներ են եւ իրենց վրա մեր աշխատանքային օրենսդրությունը չի տարածվում։ Այսինքն այս բոլոր փոփոխությունները կամ գործող կարգավորումները, որոնք մենք այսօր ունենք, այսօր է չի տարածվում իրենց վրա, հետեւաբար փոփոխությունները եւս իրենց վրա չի կարող տարածվել։ Պարզապես մեր իրականությունում այնպիսին է, որ պայմանագիր ունեցող անձանց հավասար աշխատում են մյուսները, բայց հիմնականում քաղ իրավական պայմանագիր։ Այս խնդրին մենք ենք տեղյակ եւ բազմիցս նաեւ հանդես են գալիս տարբեր ինֆորմատիվ նյութերով, որպեսզի այն դեպքերում, երբ որ աշխատանքային գործառույթները կամ բնույթ այնպիսին է, որ ինքը պետք է որակավորի որպես աշխատանքային պայմանագիր, որևիցե պարագայում աշխատողների հետ չկնքվի քաղաքացի իրավական, անգամ մենք տալիս ենք տրամաբանությունը, թե որ դեպքերում պետք է աշխատանքային պայմանագիր կնքվի, որ դեպքում քաղաքացի իրավական, եւ օգտվելով արդյոք կարող եմ նաեւ եւս մեկ անգամ նշել, որ բոլոր այն դեպքերում, երբ աշխատողը կատարում է այնպիսի աշխատանք, որը ենթադրում է աշխատանքի ռեժիմ, աշխատանքային պայմանագրի սկիզբ ու ավարտ, գործատուի կողմից ներքին կարգապահական կանոնների աշխատողի վրա տարածվել եւ մնացած բոլոր այն պահանջները, որոնք որ կան հանգստի ժամեր եւ այլն, այսինքն այն բոլոր պահանջները, որ աշխատանքային օրենսգրքով են նախատեսված, սակայն կիրառում են այդ պահանջները կնքելով քաղաքացի իրավական պայմանագիր, պետք է նման բոլոր դեպքերում ասեմ, որ աշխատողները պահանջեն իրենց հետ կնքվի քաղաքացի իրավականի փոխարեն աշխատանքային, մի պարզ պատճառով, որ քաղաքացի իրավական պայմանագիր ունենալու պարագայում իրենք վաղ իրենց աշխատանքային իրավունքները չեն կարողանալու որևիցե կերպ պաշտպանել եւ աշխատանքային օրենսգրքից բխող ոչ մի երաշխիք չեն ունենալու։ Եթե ամեն դեպքում գործատուն այդպիսի պայմանագիր է առաջարկում, ասում է, սա է այն պայմանը, աշխատողը կարող է դիմել համապատասխան կառույցի իր իրավունքները պաշտպանելու։ Իհարկե, իհարկե կարող է դիմել, որովհետև առողջապահության եւ աշխատանքի տեսչական մարմինը լիազորված է նաեւ այս դեպքերում գործին ընթացք տալ եւ հասկանալ, որ եւ այո, եթե խնդիրը այնպիսին է, որ պետք է այս պարագայում չկնքվեր քաղաքացի իրավական պայմանագիր, ապա պետք է իհարկե չկնքվի։ Շատ լավ, ոլորտում հանդիպող հաջորդ խնդիրներից է արտաժամի աշխատանքը եւ դրա փոխարեն չվճարելը, նոր փոփոխություններով ինչ երաշխիքներ կան։ Շատ լավ, կրկին արդից օգտվելով մի փոքր ասեմ գործող կարգավորումների մասին եւ նաեւ փոփոխությունների հետ կապված։ Նախ աշխատանքային օրենսգրքով հստակ նախատեսված է, թե որ դեպքերում է կարելի աշխատողին ներգրավել արտաժամի աշխատանքի։ Ասածս հետեւյալն է, որ այնպես չի, եթե մենք մեր առօրյա աշխատանքը չենք կարողանում հասցնել, կարող ենք աշխատողին ներգրավել արտաժամի աշխատանքի, կամ բացառիկ դեպքեր, որոնք նախատեսված են աշխատանքային օրենսգրքի 145-րդ հոդվածով, որի պարագայում նոր գործատուն կարող է աշխատողին ներգրավել արտաժամի աշխատանքի։ Սա ուղղակի որպես կարգավորումների մասով։ Բայց նաև կա հետևյալ կարգավորումը, որ ամեն դեպքում, եթե աշխատողը ներգրավում է արտաժամի աշխատանքի, ապա պետք է դրա դիմաց ստանալ հավելում կոմպենսացիա իր ավել կատարած աշխատանքի համար։ Նախագծով միայն նախատեսել են կարգավորումներ ղեկավար պաշտոն զբաղեցնող անձանց մասով հետևյալ կերպ, որ ուղիղ նախատեսել են, որ ղեկավար պաշտոն զբաղեցնող անձանց աշխատանքը համարում է չնորմավորված, չնորմավորված աշխատանք ասելով հասկանում են, որ ինքը չի դիտարկվելու որպես արտաժամի աշխատանք, եւ գործատուն է ներքին իր կարգապահական կանոններով սահմանելու, թե որոնք են համարվելու ղեկավար պաշտոնատար զբաղեցնող անձինք իր կազմակերպությունում։ Այսինքն նրանք, ովքեր կհամարվեն ղեկավարությունում, ղեկավար պաշտոն զբաղեցնող անձին կազմակերպությունում, իրենց համարվում են չնորմավորված ռեժիմով աշխատողներ եւ չեն ստանա արտաժամ։ Սակայն, քանի որ իրենք մի կողմից են նաեւ առավել շատ են աշխատելու, քան չէ՞ մյուսները, նախատեսելու ենք, որ այս նախագծի ընդունումից հետո համապատասխան լրացումներ կատարվեն նաեւ կառավարության 1384 որոշման մեջ, որը հնարավորություն կտրվի իրենց տրամադրել լրացուցիչ արձակուրդ։ Այսինքն, մի կողմից իրենք աշխատում են չնորմավորված, չեն ստանում արտաժամի համար համապատասխան հավելումներ, սակայն մյուս կողմից այս օրենքի փոփոխության ընդունման պարագայում նաև իրենց կտրամադրվի հավելյալ լրացուցիչ արձակուրդ, որպեսզի աշխատունակությունը վերականգնեն եւ այդպես կոմպենսացվի իրենց խախտված հանգստի իրավունքը։
Եթե խոսքը ղեկավար պաշտոն զբաղեցնող անձաս չի վերաբերում, կհիշեցնեք, որ պարագայում անձը կարող է ներգրավել նույն գործատուի մոտ արտաժամի աշխատանք։ Եթե չեմ սխալվում, դուք խորհուրդ եք տալիս երկու պայմանագիր կնքել, որպեսզի երաշխիքներ ունենան, ճիշտ եմ հիշում։ Չէ, խնդրեմ բացատրեք։ Երկու պայմանագիր կարելի է կնքել միայն մի պարագայում, երբ որ աշխատանքը կատարվում է հիմնական և համատեղությամբ, իսկ համատեղությամբ աշխատանքը կարելի է կատարել միայն հիմնական աշխատանքից ազատ ժամանակ, ինչը, եթե օրինակի վրա դիտարկենք, ստացվում է հետևյալը. Եթե դուք միտեղ աշխատում եք հիմնական աշխատանքային պայմանագրով, ապա ձեր աշխատանքը ավարտվում է, եթե 9-ից 6-ն է, ապա 6-ին։ Հետևաբար համատեղությամբ կարող եք աշխատել միայն 6-ից հետո։ Հնարավոր չէ միաժամանակ 9-ից 6-ը երկու տեղ աշխատել համատեղությամբ, և այս մասով միայն բացառություն ենք տվել գիտական, մանկավարժական և ստեղծագործական աշխատանք կատարողների հետ կապված, որովհետև աշխատանքի բնույթը հենց այնպիսին է, որ իրենք չեն կարող օրինակի համար 6-ից հետո չէ զբաղվեն դասախոսությամբ կամ ուսումնական գործունեությամբ։ Սակայն այս պարագայում ևս նախատեսվում է, որ պետք է լինի գործատուի համաձայնությունը, որպես ինք իր հիմնական աշխատանքի ժամին համատեղությամբ զբաղվի նաև դասախոսությամբ։ Հետ վերադառնալով ձեր հարցին, ապա այո, աշխատանքային օրենսգրքով ուղիղ է նախատեսված դեպքերը, երբ որ աշխատողը կարող է արտաժամի աշխատանքին ներգրավել։ Մի օրինակ բերեմ, պատկերացրեք բեռնաթափման աշխատանքներ են իրականացում, և ինչ-ինչ պատճառներից ելնելով 1-2 ժամ այդ բեռնաթափման աշխատանքների տևողությունը երկարաձգվել է, և սրանով պայմանավորված գործատուն ստիպված է, և աշխատողն է ստացվում է, որ պարտավոր է այս համատեքստում արտաժամյա մնալ և աշխատել, որովհետև այդ օրվա պլանավորած աշխատանքը, որը այնպես չի, որ իրենց նորմալ ամենօրյա աշխատանքներ, ինչ-ինչ ֆորս մաժորային հանգամանքներից ելնելով չեն կարողացել ավարտել, մնան և շարունակեն իրենց աշխատանքը։ Եվ այստեղ նաև ուզում եմ ժամերի մասով է ֆիքսեմ, որ արտաժամի աշխատանք ներգրավելու պարագայում էլ չի կարող երկու օրվա ընթացքում աշխատողը 4 ժամից ավել արտաժամի աշխատի։ Այսինքն, անգամ եթե արտաժամով է ներգրավում աշխատողին աշխատանքի, ապա երկու օրվա ընթացքում, իրար հաջորդող երկու օրերի ընթացքում մաքսիմում կարող է ներգրավել 4 ժամ, ինչը ենթադրում է, որ շաբաթվա ընթացքում աշխատողին կարող է ներգրավել արտաժամի աշխատանքի ոչ ավել քան 8 ժամ, որի պարագայում էլ շաբաթական աշխատաժամանակը աշխատողի կարող է առավելագույնը կազմել 48 ժամ։ Ինչու, որովհետև 40 ժամը դա նորմալ աշխատաժամանակի ռեժիմներ, 8 պլյուս, չէ, 8 ժամով 5 օր, եթե 5 օր աշխատանքային շաբաթով է աշխատում, ստացվում է 40, և ևս 8 ժամ առավելագույնը կարող է աշխատողը արտաժամի աշխատել, այսինքն գումարային ոչ ավել քան 48 ժամ։ Խոսելով համատեղությամբ աշխատանքի մասին, կրկին հետ վերադառնալով իմ մտքին, պետք է նշեմ, որ աշխատանքային օրենսգրքի այս նախագծով բավականին փոփոխություններ ենք նախատեսել նաև համատեղությամբ աշխատանք կատարելու հետ կապված, մասնավորապես գործող կարգավորումների համաձայն, ինչպես նույն գործատուի մոտ, այնպես էլ տարբեր գործատուների մոտ, եթե աշխատողը աշխատում է 1-ից ավելի աշխատանքային պայմանագրով, ապա չի կարող օրվա մեջ աշխատել 12 ժամից ավել, այսինքն սա առավելագույն թույլատրելի տևողությունն է, եթե աշխատողը աշխատում է 1-ից ավելի աշխատանքային պայմանագրով, և ինչպես նշեցի, պետք է մի աշխատաժամանակը ավարտվի, որպեսզի սկսվի երկրորդը, միաժամանակ զուգահեռ չի կարող լինել բացառությամբ նշածս ոլորտների։ Եվ քանի որ գործող կարգավորումներով շատ դեպքերում հարցեր էր առաջանում, թե ինչպես կարող է աշխատողը իր հիմնական աշխատանքը դարձնել համատեղություն կամ համատեղությունը դարձնել հիմնական, մենք նախագծով նաև այս մասով ճկուն լուծումներ ենք առաջարկում, որպեսզի եթե աշխատողը ինչ-որ մի պայում ուներ հիմնական աշխատանք, հետագայում ունեցավ համատեղությունը, սակայն ուզում է, որ տեղերը փոխել և համատեղությունը դարձնել հիմնական, կարողանա ճկուն մեխանիզմներ կիրառելով այդ փոփոխությունը իր համար իրականացնել։ Նաև մի նոր լուծում ենք առաջարկում, խոսքը հետևյալի մասին է, պատկերացնենք, որ աշխատողը հիմնական աշխատանքի վայրից ուզում է գնալ գործուղման, ճիշտ է, և ինքը նաև ունի համատեղությամբ աշխատանք, և կարող է օրինակ համատեղությամբ աշխատավայրի գործատուն իրեն չթույլատրել, որի պարագայում ինքը ստացվում է, որ չի կարողանում գնալ գործուղման, բայց մի կողմից հիմնական աշխատավայրը իրեն ուղարկում է գործուղման։ Դրա համար նախագծով առաջարկում ենք, որ նման դեպքերում աշխատողին տրամադրվի մինչև 30 օր տևողությամբ չվճարվող արձակուրդ։ Եվ սա ասում ենք և հիմնականի համար, և համատեղության, այսինքն անգամ կարող ինքը համատեղությամբ աշխատանքի վայրից է ուզում գործուղման, և նման պարագայում հիմնական գործատուն էլ իրեն մինչև 30 օր տրամադրի չվճարվող արձակուրդ, որպեսզի աշխատողը կարողանա ամեն դեպքում այդ գործուղման մեջ կարողանա գտնվի և կատարի աշխատանքային պարտականությունները։ Սա ևս որպես այդպիսի նոր կարգավորում է հիբրիդական և համատեղությամբ աշխատանքների կատարման պարագայում։
Շնորհակալ եմ։ Եթե չեմ սխալվում, նախագծով նաև հաշմանդամություն, պատերազմի ընթացքում հաշմանդամություն ձեռբերած անձանց համար նոր կարգավորումներ կան, խնդրեմ մանրամասնել։ Այո, նաև մենք վերանայել ենք աշխատանքային պայմանագրի լուծման հիմքերին վերաբերող կարգավորումները։ Մասնավորապես գործող կարգավորումների համաձայն նախատեսված է, որ գործատուն իրավունք ունի իր նախաձեռնությամբ հաստիկների կրճատման պարագայում լուծել աշխատողի աշխատանքային պայմանագիրը։ Եվ այո, գործող կարգավորումները չի սահմանում, թե ում կարող ինքը նախապատվության իրավունք տալ, ինչը ենթադրում է, որ ում ուզի կարող է աշխատանքից ազատել, եթե իր մոտ տեղի ունենում հաստիկների կրճատում, այսինքն ինքն է ընտրելու։ Նախագծով առաջարկում ենք, որ կոնկրետ ձեր կողմից նշված, այսինքն զինվորական հաշմանդամություն, զինվորական ծառայությունները կատարած հաշմանդամություն ձեռք բերած անձանց, ինչպես նաև հաշմանդամություն ձեռք բերած առաջին խմբի հաշմանդամություն ունեցողների ընտանիքի անդամները ունենան նախապատվության իրավունք, երբ որ հաստիկի կրճատում է տեղ ունենում և աշխատողը պետք է իր աշխատողներից որևիցե մեկին աշխատանքից ազատի, այսինքն տվյալ դեպքում նախապատվությունը տա աշխատավայրում աշխատատեղը պահպանելու այն աշխատողին, ովքեր նախկին հաշմանդամություն, նախկին զինծառայող է ձեռք բերած հաշմանդամություն կամ առաջին խմբի զինվորական հաշմանդամություն ձեռք բերած անդամի ընտանիքի անդամը, այսինքն անձի ընտանիքի անդամը։ Շատ լավ, մյուս սոցիալական խմբերին անդրադառնանք, խոսքը վերաբերում է մինչև 18 տարեկաններին, ինչպես նաև մինչև 1 տարեկան երեխա ունեցող և կերակրող մայրերին, այստեղ ինչ առաջարկում նախագծով։ Այո, այս մասով ևս բավականին փոփոխություններ ունենք, նշեմ մի քանիսը, մասնավորապես գործող կարգավորումների համաձայն կրծքով կերակրող մայրերը 3 ժամը 1 ունեն կես ժամանոց ընդմիջում, մինչև իրենց երեխայի 1.5 տարին լրանալը։ Սակայն իրավական իրար պրակտիկայում այս մասով շատ խնդիրներ էին առաջանում, որովհետև շատ դեպքում հնարավոր չէ կազմակերպել 3 ժամը 1 այդ կերակրելը։ Եվ մենք նախագծով առաջարկում ենք, որ նախ տարիքը դարձնենք 1.5-ից 2 տարի, այսինքն մինչև երեխայի 2 տարին լրանալը կարողանան այդ իրավունքից օգտվեն, և երկրորդը այդ ընդմիջումը 3 ժամ 1 կես ժամ տրամադրվող հնարավոր լինի գումարել իրար, և աշխատողը մայրը ինքը արդեն որոշի ընդմիջման հետ միաժամանակ օգտագործի, թե իրան հարմար այլ ժամի օգտագործի, այսինքն սրանով տրվում է այդ հնարավորությունը, որպեսզի կրծքով կերակրող մայրերը կարողանան ավելի արդյունավետ կազմակերպեն այդ գործընթացը։ Իսկ աշխատանքից 1 ժամ շուտ գնալ, դա արդեն կար գործում։ Աշխատանքային օրենսգրի կարգավորումների համաձայն ոչ թե ասում է 1 ժամ շուտ, այլ ասում է, որ մինչև 1 տարեկան երեխա խնամող անձինք կարող են անցնել ոչ թե աշխատաժամանակի ռեժիմով աշխատանքի, այսինքն դիմեն գործատուին և ասելով, որ իրենք ունեն մինչև 1 տարեկան երեխա, իրենք ցանկանում են իրենց աշխատաժամանակը դարձնել ոչ լրիվ, ինչի պարագայում կարող լինել 1 ժամ, 2 ժամ, այսինքն պարտադիր չէ հենց 1 ժամով նվազեցվի աշխատաժամանակը, և մենք այս նախագծով առաջարկում ենք 1 ժամը 1 տարեկանը դարձնենք 2 տարեկան, այսինքն մինչև երեխայի 1.5-ը կրծքով կերակրող մայրերի համար է, որ առաջարկում ենք դարձնել 2, իսկ ոչ թրիվ աշխատաժամանակի ռեժիմով աշխատելու երաշիքը մինչև 1 տարեկանն է գործող կարգավորման համաձայն, նախագծով առաջարկում ենք մինչև երեխայի 2 տարին լրանալը հնարավոր լինի անցնել ոչ թրիվ աշխատաժամանակի ռեժիմի։ Նաև խոսելով երեխաների աշխատանքի մասին, պետք է նշեմ հետևյալը, որ օրենսգրքով հստակ մի շարք շեշտադրումներ են կատարվել, մասնավորապես շեշտադրվել է, որ երեխաները պետք է աշխատանքի ներգրավեն կոնկրետ ոլորտներում, դրանք հիմնականում ստեղծագործական, մշակութային և այլն, ժամանցային, այսինքն ոչ ավել, պետք է այդ աշխատանքները չխանգարի իրենց առողջությանը, իրենց ուսման գործընթացին, կրթական գործընթացին, և նաև սահմանվել են որոշակի ոլորտներ, որտեղ արգելվում է իրենց աշխատանքի ներգրավելը։ Բացի այդ, նաև վերանայվել է իրենց աշխատաժամերը, կրկին համապատասխանեցրել ենք մեր կողմից ստանձնած միջազգային պարտավորություններին, և մի օրինակ բերեմ, եթե գործող կարգավորումների համաձայն 14-ից մինչև 16 տարեկան անձին կարող է ներգրավել աշխատանքը տանկի մինչև շաբաթական 24 ժամ, ապա նախագծով առաջարկում ենք դարձնել մինչև 10 ժամ 14-ից 15 տարեկանների մասով, այսինքն մենք տարանջատել ենք նախագծով 14-ից մինչև 15, 15-ից մինչև 16, կարգավորումներով գործող 14-ից մինչև 16-ի համար է նախատեսված շաբաթական 24 ժամ, հիմա կարելի ասել կրկնակի աշխատաժամերը նվազեցում է և ինչպես նշեցի համապատասխանեցնում է մեր կողմից ստանձնած միջազգային պարտավորություններին։ Եվ նաև խոսելով աշխատանքային պայմանագրի լուծման հիմքերի մասին, պետք է մի քանիսի մասին նշեմ, մասնավորապես
Գործող կարգավորների համաձայն նախատեսված է, որ կենսաթոշակի տարիքում գտնվող անձին, եթե ընդունում են աշխատանքի, ապա պետք է իր հետ կնքեն որոշակի ժամկետով աշխատանքային պայմանագիր, այսինքն ամբողջովին պետք է ժամկետ նախատեսվի։ Մենք նախագծով առաջարկում ենք, որ պարտադիր չլինի անպայման, որ կնքվի որոշակի ժամկետով, եթե գործատուն դեմ չէ, ապա նաև պայմանագիրը կնքի անորոշ ժամկետով, սա ևս մեկ նոր կարգավորում է որպես այդպիսին, որը նախատեսում ենք աշխատանքային օրենսգրքով։ Ցանկանում եմ խոսեմ նաև աշխատաժամերի մասին։ Մասնավորապես գործող կարգավորումների համաձայն, եթե աշխատանք այնպիսին է, որը հերթափոխ է ենթադրում և աշխատողը պետք է 24 ժամ աշխատի, հա, և իրար հաջորդող բնականաբար օրերի ընթացքում է ոչ ավել քան 48 շաբաթական, մենք նախագծով առաջարկում ենք, որ 48 ժամը այլևս չլրացվի 2 հատ 24-ով, այլ լրացվի առավելագույնը ամեն անգամ 12-ով։ Ստացվում է, որ եթե այսօր 48 ժամ հերթափոխով աշխատելու պարագայում աշխատողը պետք է աշխատի 2 հատ 24 ժամ, և ամենակիչը 1 24 ժամ հանգստանալով 24 ժամից հետո, ապա նախագծով առաջարկում ենք, որ նման դեպքում պետք է աշխատի 12 ժամ և կարող ենք 4 անգամ աշխատել 12 ժամ, որի պարագայում կրկին կաշխատի 48 ժամ, սակայն ամեն անգամ չի աշխատի 12 ժամից ավել։ Շնորհակալ եմ, մենք աշխատողների իրավունքներին անդրադարձանք, աշխատողների իրավունքներ կապված փոփոխություններին անդրադարձանք, գործատուների մասով ինչ փոփոխություններ կան։ Գործատուների մասով, այո, բավականին շատ կրկին փոփոխություններ ունենք, մասնավորապես իրենց երաշխիքների մասով եւ իրավունքների մասով։ Նշեմ դրանցից մի քանիսը, օրինակի համար նախագծով առաջարկում ենք, որպեսզի հնարավորություն տվի գործատուին լուծելու աշխատանքային պայմանագիրը վստահությունը կորցնելու հիմքով նաեւ այն պարագայում, երբ որ օրինակի համար գործատուն աշխատող այնպիսի արարք է թույլ տվել, որի պարագայում վտանգել է աշխատողների առողջությունը, անվտանգությունը, այն մասով, ինչը որ իր ներքին իրավական ակտերով գործատուն նախատեսել էր, որ պետք է աշխատողի կողմից պահպանվի, այսինքն սա մեկ հավելյալ երաշխիք է, որը գործող կարգավորումներով ներկայում չկա, եւ այս պարագայում եւս գործատուն կարողանա վստահությունը կորցնելու հիմքով աշխատանքային պայմանագիրը լուծել։ Բայց այստեղ սուբյեկտիվ մոտեցման ռիսկ չեք տեսնում։ Դրա համար նշեցի, որ ներքին կարգապահական կանոններով պետք է նախապես գործատուն սահմանի, թե ինչի մասին է խոսքը, հետագայում հղում տալով այդ ներքին կարգապահական կանոններին, հիմնավորի, որ աշխատողի կողմից չի պահպանվել։ Այո, եթե չկարողանա նախապես ներկայացնել, թե ինչ պահանջներ ունի, հետագայում սուբյեկտիվ կլինի նաև պահանջելը, որ չի պահպանվել այդ պահանջները։ Մեկ այլ երաշխիքի մասին խոսեմ, մասնավորապես գործող կարգավորումների համաձայն, կան նաև դեպքեր, երբ որ գործատուն իր նախաձեռնությամբ չի կարող լուծել աշխատանքային պայմանագիրը, եթե կինը ներկայացնում է հղության մասին տեղեկանք, չէ, և հստակ նախատեսված է, որ նման դեպքերում ինքը բացառությամբ կազմակերպության լուծարման դեպքի ունենում է երաշխիքներ, որի պարագայում գործատուն իր նախաձեռնությամբ չի կարող լուծել պայմանագիրը։ Մենք նախագծով առաջարկում ենք, որ այն դեպքերում, երբ որ չնայած նրան, որ աշխատողը հղի է և ներկայացրել այդ մասին տեղեկանք, սակայն գտնվելով աշխատանքի մեջ հրաժարվում է պարտադիր բժշկական զննության անցնելուց, տվյալ դեպքում գործատուն կարողանա աշխատանքային պայմանագիրը լուծել։ Սա, այսինքն, սա նոր կարգավորում է, որը մինչև այդ հնարավորություն չէր տալիս գործատուին լուծելու պայմանագիրը, կամ եթե օրինակի համար, այո, աշխատողը հղի է, ներկայացրել այդ տեղեկանքը, բայց աշխատգործատուն կորցրել է վստահությունը աշխատողի նկատմամբ, եւ ինչպես նշեցի, վստահության կորցնելը կրկին աշխատանքային օրենսգրքով հստակ սահմանված է, թե ինչ ասել է վստահության կորցնել, այսինքն այստեղ սուբյեկտիվություն չլինելու համար օրենսգրքի 122-րդ հոդվածով նախատեսված է վստահությունը կորցնելու դեպքերը մանրամասն ամեն իրավիճակի համար։ Եթե գործատուն տեսնում է, որ իմոտ, այո, արկա է թիմքերից որևիցե մեկը, կարող է անգամ այդ պարագայում աշխատողին ազատել աշխատանքից վստահությունը կորցնելու հիմքով։ Մի երաշխիքի մասին արդենից խոսեցի, որ գործատուն կարող է այլևս 2.5 տարի հետո չսպասել, որպեսզի աշխատողը դիմում գրի ամենամի արձակուրդից օգտվելու համար, և կարող է ուղիղ իր հրամանի համաձայն միանգամից ուղարկել աշխատանքի։ Եվ մյուսը, որ հայցային վաղեմության մասին կուզեմ խոսեմ, գործող կարգավորումների համաձայն հայցային վաղեմություն չի տարածվում աշխատողի աշխատավարձի մասով, ինչը ենթադրում է, որ օրինակի համար անգամ աշխատանքային հարաբերությունների ավարտից հետո, ենթադրենք 10 տարի հետո էլ անգամ աշխատանքից ազատվելուց հետո, աշխատողը կարող է դիմել դատարան և պահանջել իր չստացված աշխատավարձը, հավելումները և այլն։
Եվ սա իրականության մեջ գործատնուի մոտ կարող է շատ անորոշություններ ավել առաջացնել, որովհետև որևիցե պարագայում չես կարող քո արդեն նաև ֆինանսները պլանավորել ապագայի եկամուտների մասը, որովհետև չգիտես քան տարի հետո քեզով կարող է դա դիտալ եւ ինչքան գումար պահանջել։ Դրա համար մենք ասում ենք, որ ընդհանուր հայցային վաղեմություն տարածվի նաև աշխատավարձի մասով, որի հետ կապված ընդհանուր առմամբ սահմանված է հայցային վաղեմությունը 3 տարի։ Այսինքն այլևս այնպես չի նախագիծ ընդունվելու պարագայում, այնպես չի լինելու, որ աշխատողը երբ ցանկանա կարող է դիմել դատարան եւ ասել, որ ես 20 տարի առաջ չեմ ստացել իմ աշխատավարձը։ Այսուհետ արդեն ինքը հայցային վաղեմության ժամկետ կունենա, եթե նախագիծը ընդունվի այս կարգավորմամբ, եւ հայցային վաղեմության ժամկետի շրջանակներում հնարավոր կլինի դիմել դատարան եւ պահանջել չստացված աշխատավարձը, ինչը իր մեջ ներդրում է նաեւ չստացված հավելումները, որպես այդպեսին։ Սրանք այն հիմնական փոփոխություններն են, որոնք վերաբերել են հենց ուղիղ միայն գործատուներին, բայց ինչպես նշեցի, մեր փոփոխությունները մեծամասամբ երկու կողմերին էլ վերաբերել են եւ երկուսի համար է սահմանում են առավել հստակեցումներ, որը կօգնի կողմերի աշխատանքային հարաբերությունները ել ավելի արդյունավետ կազմակերպելուն։ Պարոն Սարգսյան, աշխատանքային օրենսգրքով նախատեսված դրույթները գործնականում կիրառությունն ապահովելու համար շատ կարևորվում է տեսչական մարմնի աշխատանքը, եւ տեսչական մարմնի լիազորությունները ընդլայնվեցին նախորդ տարվա հուլիսի 1-ից։ Եթե հետ հայացքով նայում ենք, ունենք վերլուծություն, թե այս փոփոխությունները ինչ տվեցին դաշտում իրավիճակի բարելավման, ինչպիսի պատկեր ունենք։ Այո, կարծում եմ այդքան էլ վաղ չէ գոնե պատկերացնելու համար, թե իր արդյունավետությունը որքանով հետագայում էլ ավելին կլինի, եւ կարող եմ ասեմ, այո, այս մասով այս 1 տարվա ընթացքում եւ COVID համավարակով պայմանավորված նաեւ դրանից առաջ էլ իրենք ունեին լիազորություն աշխատողի դիմումի հիման վրա իրականացնելու տեսչական ստուգումներ, կարող եմ ասեմ հետեւյալը, որ ճիշտ է, դեռ ժամանակը այդքան է երկար չէ, բայց միտումները ցույց են տալիս, որ տեսչական համակարգի աշխատողների աշխատանքային իրավունքների վերահսկողության մասով, ամբողջական վերահսկողության մասով առկայությունը գնալով հնարավորինս նվազեցնելու է աշխատողների իրավունքների խախտումները եւ բերելու է նրան, որ աշխատանքային օրենսդրության պահանջները հնարավորինս պահպանվելու են գործատուների կողմից։ Եվ ես նաև վերցրել եմ ինձ հետ 2021 թվականի առողջապահության եւ աշխատանքի տեսչական մարմնի տարեկան կատարողական հաշվետվությունը, եւ եթե թվերով խոսենք, անցյալ տարի իրենք ունեցել են 533 վարչական վարույթ եւ 533-ի շրջանակներում մոտավորապես, եթե տարանջատված ներկայացնեմ, ապա տեսչական մարմինների նախաձեռնությամբ եղել է 256-ը, իսկ դիմումի հիման վրա 277-ը։ Արդյունքում իրենց կողմից վարչական վարույթների 190 տուգանք է նշանակվել, շուրջ 30 միլիոն դրամի սահմաններում։ Այսինքն առնվազն ունենք 190 դեպք, երբ աշխատողների իրավունքները ավելի արագացված ընթացակարգերով են վերականգնվել, ընդամենը 533 թվի մեջ, կարծում եմ ինքը փոքր թիվ չէ, եւ կրկին հաշվի առնելով, որ համակարգը նոր է ներդրվել եւ նաեւ աշխատանքները գնալով ավելի ինտենսիվ են լինելու, կարծում եմ այս թվերն է կավելանան եւ խախտումները այդ թվերի ավելացման հետ միգտեղ կնվազան, այսինքն մի կողմից ստուգումները կավելանան, մյուս կողմից նաեւ խախտումները կնվազան, հաշվի առնելով, որ ավելավ է չխախտել, քան թե խախտել, տուգանվել եւ դրանից հետո վերացնել խախտումը։ Եվ մի հարց էլ գործողումներին է վերաբերում, առցանց եկած, իհարկե կարծես թե կառավարությունն է որոշում գործողումների գումարը, չէ՞, եթե չեմ սխալվում, առանձին որոշում։ Կառավարության որոշմամբ, այո, 2335 սահմանում, բայց ամեն դեպքում ունեք քննարկումներ, դիտարկումներ գործողումների գումարի փոփոխության հետ կապված։ Շատ լավ, աշխատանքային օրենսգրքով տրված է հիմքերը, մասնավորապես նախատեսված է, որ գործողման չափերը եւ վճարման կարգը սահմանում է կառավարությունը, իսկ կառավարությունը սահմանել է 2335 որոշմամբ։ Պատասխանելով հարցին, ասեմ հետեւյալը, որ ոչ թե աշխատանքային օրենսգրքով է նախատեսվում փոփոխություն, որովհետեւ օրենսգրքը ընդհանրապես հիմքն է տալիս, որ կառավարությունը սահմանի, այլ այո, այսօր նաեւ շրջանառության է դրված հենց գործողումների կարգում փոփոխություններ, որով այո, նախատեսվում է վերանայել գործողման չափերը, օրապահիկի եւ գիշերավարձի օտարերկրյա երկրներ գործողման մասով, եւ այո, այս մասով եւս ունենք առանձին նախագիծ, որը քննարկում է, շրջանառվել է, եւ այո, այս փոփոխությունը ընդունվելու պարագայում մի շարք երկրների պարագայում գործողման չափերը կավելանան, որոշ երկրների պարագայում կնվազեն, որովհետեւ մենք համապատասխանեցնում ենք կրկին, համապատասխանել, ինչ եմ ասում, կրկին, որովհետեւ ամեն անգամ, երբ որ այդ
չափերը որոշվել է, համապատասխանեցվել է ՄԱԿ-ի կողմից սահմանված չափորոշիչներին, եւ հիմա եւս ուսումնասիրելով իրենց 21 թվականի դեկտեմբերի չափորոշիչները, մեր նախագծով առաջարկում է, որպեսզի 21 թվականին գործող չափորոշիչներին համապատասխան չափորոշիչներով սահմանվի տարբեր երկրներ Հայաստանի Հանրապետությունից գործողման օրապայեկի եւ գիշերավարձի չափերը։ Այսինքն պատասխանելով հարցին, այո, մենք վերանայում ենք նաեւ ներկայում գործողման չափերը, որը օրենս գրքով չէ, որ վերանայվում է։ Շատ լավ։ Եվ վերջին հարցը, դրա մշակված տարբերակը ներկայացրել եք հանրային քննարկման, ինչ ընթացակարգ է նախատեսված եւ երբ ենք ակնկալում, որ այս փոփոխությունները ուժի մեջ կմտնեն։ Այո, ինչպես նշեցիք, նախագիծը ներկայում տեղադրված է հանրային քննարկման Իդրաֆտ կայքում։ Բացի այդ, մենք նախագիծ ուղարկել ենք բոլոր շահագրգիռ մարմիններին կարծիքի, ներկայում սպասում ենք իրենց կարծիքների ստանալուն, դեռևս գործընթացը շարունակվում է, ստանալուց հետո ամփոփելու ենք, քննարկելու բնականաբար, եւ արդեն հաջորդիվ ուղարկում է արտադրության նախարարության փորձագիտական եզրակացության, իրենից հետո արդեն ուղարկում է կառավարություն, եթե կառավարությունն էլ արժանացնում է հավանության, ուղարկում է ազգային ժողով։ Եվ ինչպես նշեցի, այս նախագծի մշակման շրջանակներում մենք կարելի ասել մեկ մեծ կարևոր աշխատանք արդեն իսկ արել ենք, քննարկել ենք մեր գլխադաս ազգային ժողովի գլխադասային հանձնաժողովի հետ։ Մոտավոր ժամկետներ նախատեսում ենք։ Ես միշտ դժվարանում եմ ժամկետներ նախատեսել, որովհետև ինքան շտորակալ գործ է կանխատեսել եւ հետո սխալվել է կանխատեսումներում, բայց ամեն դեպքում հուսանք, որ այս տարվա մեջ այս փոփոխությունները կլինի ընդունված։ Ես եւ բայց եւ ուզում եմ նաեւ նշեմ, որ նախագիծը միայն այնքանը չէ, որքան որ մենք խոսեցինք եւ ներկայացրեցինք, նախագծում կան ավելի քան շատ փոփոխություններ, առավել քան շատ փոփոխություններ, քան մենք կարողացանք խոսենք մեր հատկացված ժամանակի ընթացքում։ Շնորհակալ եմ շատ հանգամանալիս ներկայացնելու համար, կարծում եմ դրառիթներ կունենան կրկին անդրադառնալու, ձեր գործերին հաջողություն առաջարկենք։ Հաջողություն։